Ինձ համար ձեռք եմ բերել այսպիսի ցերեկային քսուկ lifting դեմքի համար retinol 24,7-ը Faberlic ֆիրման էին թողարկում և նորություններ են սրանք։ Արտիկլն է 1255, մի փոքր իրա մասին ես պատմեմ։ Եվ բնականաբար այս նորություն շարքերը շատ հետաքրքիր տարբերակներ են ձեր խնամքի ամենօրյա։ Ահա, այս էր աչքի մասին է պատմելու։ Խորը ներթափանցում է մաշկի մեջ և նպաստում է կոլագենի, էլաստինի, լիպիդների և յուղանթթվի ակտիվ սինթեզին, ապահովում է նկատելի հակատարիքային ազդեցություն, ձգելով մաշկը և դարձնելով այն ավելի զգալիորեն, ավելի փափուկ և հարթ, հարթեցնում է կնճիռներն ու բարելավում մաշկի ամրությունը, բարելավում է մաշկի թուրգորը և մոդելավորում դեմքի, ուրեմն հատուկ ուրվագծերը, նվազեցնում է կնճիռների խորությունը, հարթեցնում է մաշկի միկրոռելիեֆի անհարթությունները, կանխում է յուղոտ փայլի առաջացումը և երկարատև օգտագործման դեպքում վերականգնում է դեմքի բնական փայլը։ Ակտիվ համալիրը, որը հիմնված է լիպոսոմայի ռետինոլի համադրության վրա արագ արդյունքի համար և ռետինոլաթթվի եթերի վրա երկարատև ազդեցության համար, ուրեմն ապահովում է ընդգծված հակատարիքային ազդեցություն, նիացինամիդը խթանում է կոլագենի սինթեզը, բարելավում է մաշկի առազգականությունը, մակադամիա յուղ էլ է իր մեջ պարունակում, տեսեք ինչ հետաքրքիր տարբերակներ կա ձեր խնամքը ապահովելու համար։ Մակադամիա յուղը սնուցում և փափկեցնում է մաշկը, վերականգնում է լիպիդային պատնեշը, բարձրացնում է ուրեմն ամրությունն ու առազգականությունը, արգինինը խոնավեցնում է մաշկը և ուժեղացնում այն ակտիվ բաղադրիչների ազդեցությունը։ Թթվային համալիրը բարելավում է բջջային շնչառությունը, ապահովում է թարմության ակնթարթային արդյունք, ուժեղացնում է և նորացնում բնական գործընթացները։ Ռետինոլ, ուրեմն 24,7 շարքը նորարարական բանաձևեր են, որոնք հիմնված են մաքուր հենց ռետինոլի վրա։ Ակտիվ միջոցները աշխատում են անընդհատ կերպարանափոխելով մաշկը և ցերեկը, և գիշերը։ Հանգիստ կարող եք օգտագործել այս տարբերակի, ես ուրեմն գիշերայինն էլ էի ձեռք բերել, բայց հիմա խոսեմ ցերեկայինի մասին։ Ձեր մաշկի երիտասարդության չափանիշն է ռետինոլի հետ կապված ցանկացած միջոց, ներառյալ ռետինոլ 24,7 շարքը, խորհուրդ չի տրվում օգտագործել հղիության և կրծքով կերակրման ժամանակ։ Ահա։ Այսքան էլ այս հրաշքի մասին, փորձում եմ այս տարբերակներով ձեզ ներկայացնեմ, թե ֆիրման ինչ հետաքրքիր ապրանքատեսականներ ունի, որոնք որ ես իմ դիմահարդարման համար եմ օգտագործում, լիովին այս իմ դիմահարդարումը նույնպես Faberlic ֆիրմայի պրոդուկտներով եմ իրագործել, նշեմ, և բնականաբար խնամքի հետ կապված, ինչպես ասում են, առողջության հետ կապված այն ամենը, ինչ որ կա, ես սիրով ձեզ եմ ներկայացնում, որպեսզի ինքներդ էլ ինֆորմացիա ունենաք, տեղեկացված լինեք և օգտագործեք, ձեռք բերելով որակյալ ապրանքատեսականի ձեր ընտանիքի անդամների համար, ձեր խնամքի համար, այն ամենը, ինչ որ կա, տեսեք, մուտք գործեք կայք, լինքը նկարագրության բաժնում եմ թողնելու։ Իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն, որպեսզի հետագայում էլ ավելի հետաքրքիր վիդեոներ գտնենք ձեզ համար և օգտագործել։ Ահա, այսքան էր այս ռետինոլի մասին, լինքը նշեցի նկարագրության բաժնում կգտնեք։ Առայժմ։